Շարլ Ազնավուր, Շի, վայելեցինք այս հրաշալի կատարումը և թեմայի մեջ մնալով հետաքրքիր տեղեկատվություն։ Մայիսի 1-ից հունիսի 7-ը Երևանում տեղի է ունենում Երևանի Շարլ Ազնավուրի անվան մշակույթի և արվեստի պետական քոլեջի «Սիրո երգերը Երևանում» խորագրով իր ձևաչափի մեջ նախադեպը չունեցող երաժշտական նախագիծը։ Նախագծի մեկնարկը համերգային ծրագրով տրվել է մայիսի 1-ին Ֆրանսիայի հրապարակից, այնուհետև իր տրամաբանական շարունակությունն է ունեցել երևանցիների և մեր մայրաքաղաք այցելած զբոսաշրջիկների համար հայտնի երկհարկանի ավտոբուսում։ Իսկ թե ինչպես մանրամասները կճշտենք մեր հյուրերից։ Եվ այսպես մեր տաղավարում են Երևանի Շարլ Ազնավուրի անվան մշակույթի և արվեստի պետական քոլեջի տնօրեն Վրեժ Կիրակոսյանը և քոլեջի երգեցողություն մասնագիտության 3-րդ կուրսի ուսանողուհիներ Մերի Իզմայելյանը և Ալլա Գրիգորյանը։ Բարի առավոտ։ Բարի առավոտ։ Ինչպես եք։ Հրաշալի։ Այս ինչ լավ նախաձեռնությամբ եք հանդես եկել։ Մենք իհարկե կադրերը այստեղ մեզ տաղավարում եւ կան եւ մինչեւ եթերում հայտնվելն էլ հետևում ենք։ Հրաշալի է, ես պատկերացնում եմ ինչ մթնոլորտ է երկհարկանի ավտոբուսում, երբ մեծն շանսոնիեի երգերն են հնչում։ Հիմա նախագծի մասին դուք պատմեք, նախաձեռնության մասին։ Մեծն շանսոնիեի առասարակ երգում ենք տարբեր էստրադային, այսինքն կոմպոզիտորների ստեղծագործություններ, դա կլինի հայ, թե համաշխարհային։ Մեկնարկը նախագծի շատ հետաքրքիր առաջարկ եղավ Դարի Ղողանջ հիմնադրամի կողմից եւ առաջարկվեց իրականացնել այս ձևաչափով մի նախագիծ, որը որ երկող անիվների վրա ավտոբուսներ։ Եվ մենք որոշակի ձևափոխումներ իհարկե կատարեցինք եւ եկանք այն փուլին, որ այսինքն ժամանակային առումով եւս դա մի փոքր 1 ամիս եւ ավել շարունակ պատկերացրեք յուրաքանչյուր օրը 2 ժամ տեխնիկական առումով եւս իրենից բավականին մեծ բարդություններ է ներկայացնում եւ ուսումնասիրելով քոլեջի պոտենցիալը ոչ թե 1 շաբաթ, այլ 1 ամիս եւ մի փոքր ավել, քանի որ մայիսին նաեւ մեծն շանսոնիեի ծննդյան, հա, օբերյանական 22-ը նաեւ այդ օրը եւս ներառվեց, այդ օրը ամբողջությամբ ավտոբուսում Ազնավուր էր, իսկ մնացած օրերին եւ Ազնավուր են երգում եւ տարբեր ստեղծագործություններ։ Իհարկե նախագիծը քաղաքին բերել է գույն, երաժշտական նոր շունչ եւ չկա մի այդպիսի անցորդ ցանկացած տրամադրությամբ կարող եմ ասել, որ այս 1 ամիս արդեն ունեցած մեր փորձից, որ ավտոբուսը հենց որ անցնում է եւ մոտենում է, անկախ տրամադրությունից ինքը ժպտում է եւ ողջունում է։ Մենք երաժշտություն ենք տալիս, գույն ենք տալիս, տրամադրություն ենք տալիս եւ փորձում ենք մի փոքր մարդկանց առօրյայի մեջ ինչ-որ մի պստիկ մանանեխի հատիկի չափ կոտրել ու լավ այսպես տրամադրություն հաղորդել։ Երկացանկում միայն Ազնավուր չէ, բայց սիրո թեման պահպանվում է, որովհետև խորագիրը սիրո երգերով Երևանում։ Այո, երգում ենք Հայկո, տարբեր ստեղծագործություններ Ամիր Խանյան, Բաբաջանյան եւ նաեւ ինչպես նաեւ համաշխարհային ասեցի տարբեր ժանրերի, այսինքն ստեղծագործություններ։ Աղջիկներ, դուք ինչ եք երգում կոնկրետ, որն է ձեր ամենասիրելի երգը եւ ավտոբուսը անցնում է եւ արդեն որպես ունկնդիր, հատկապես որ երգի ժամանակ եք այսպես ամենաշատը սրտի թրթռոց զգում։ Հիմնականում բոլոր երգերի Բաբաջանյանի Երևանը ինձ համար ամենասիրելիներից է, որովհետև Երևանը ավելի գեղեցիկ է բնութագրում, ավելի սիրուն է բնութագրում, ինչպես նշեց պարոն Կիրակոսյանը, անկախ անցորդների տրամադրությունից մարդիկ ժպտում են, շատ գեղեցիկ ժպիտներով մեզ դիմավորում են, որն էլ մեզ համար ամենակարևորն է։ Իրականում շատ հաճելի է շփվել տարբեր տարիքային մարդկանց հետ, հանդիսատեսի հետ, ովքեր ողջունում են, իրանց տրամադրությունը մեզ է փոխանցվում այդ էմոցիաները, ինչպես նաև փոքրերի, որ մեր հետ երգում են, ուրախանում են, շատ մեծ էմոցիա է, շատ լավ։ Երգում ենք տարբեր ոճերում, կարելի ասել ջազ, էստրադա, Շարլ Ազնավուր մեր ծրագիրը, ինչպես նաև բոլոր երգերն էլ մեր համար հոգեհարազատ են ու շատ լավ փորձում ենք մատուցել հանդիսատեսին։ Քանի որ այս նախաձեռնությանը ունկնդիր ենք լինում ոչ միայն մենք հայերս, այլև բոլոր զբոսաշրջիկները, ովքեր այս ընթացքում կլինեն Երևանում, եւ հետաքրքիր է, քանի որ մեր մշակույթը շատ հարուստ է եւ Երևանի մասին շատ երգեր ունենք սիրելի եւ շատ արժեքավոր երգեր ունենք մեր մասին պատմող, ծրագիրը ինչքան դժվարությամբ եք ընտրել եւ ինչ երգեր եք հավաքել, որոնք շատ կարեւոր էին, որ հենց այս նախագծում լինեն։ Սկզբից ընտրված էր 10 ուսանող, այս պահին կրկնակին է դարձել, այսինքն 20 ուսանող
կատարողներ են գրեթե շուրջ եւ երգիչներ են եւ նաեւ երաժիշտներ կորսիկային կատարողական արվեստ մասնագիտությամբ, ինչպես նաեւ ավտոբուս մենք հրավիրել ենք տարբեր հյուրեր ենք ունեցել, այսինքն այդ մարդիկ, ովքեր որ գալիս են, ողջունում են, իրենք եւս կատարումներ են ունենում, իհարկե բարդ էր, բայց մեծ, այսինքն ծավալով ամբողջ ծրագիրը գրեթե ապահովում են Շարժազնավուր կոլեջի ուսանողները։ Մենք շատ հետաքրքիր այսպես ճիշտ հաջորդականությամբ իշնորհիվ լավ թիմ ունենալու, այսինքն գրավականի, կարողանում ենք երեխաներին կամաց-կամաց, այսինքն սկզբից 10-ներ, հետո ավելացան 3, հետո 5-ը, հետո այսպես, այսինքն մինչև 20-ն են այսօր դարձել։ Ծրագիրը իհարկե նախապես լսում ենք կոլեջում, մեր ամբիոնի վարիչի եւ փոխտնօրենի կողմից, պարտադիր լինում է, քննարկում ենք, ստեղծագործությունները պարտադիր անցնում են, այսինքն կոլեջում մի հատ լսումներ, հետո նոր արդեն տեղափոխվում է ավտոբուս։ Բնականաբար երեխաների համար նաեւ սա յուրաքանչյուր սովորող ուսանողի համար կարծում եմ յուրատեսակ փորձություն է, սա պրակտիկա է, երկել փողոցում, այսպես ավելի ուղիղ ասված եւ տարբեր տարիքային խմբի հանդիսատեսի համար մենք իդեպ իրենք հասցրել են արդեն սիրվել, իրենց բոլորը ճանաչում են, ունեն մշտական, այսպես ասած, կոլեջում ավտոբուսում ներողություն երթևեկող ուղևորներ նաեւ, օրինակ գալիս է մի տատիկ, որ ծերերի տանն է ապրում, ամեն օր գալիս է եւ ասում է, որ իմ կյանքը լցվել է շատ հետաքրքիր, այսպես ասած, երաժշտական գույներով, կան պապիկներ, տարբեր երիտասարդներ, որ գալիս են ասում են, այսօր այ Մերին Իզմայելյան եկել է, եթե ինքը չի եկել, այսօր ես չեմ գալիս, ես ուզում եմ, որ իրեն լսեմ։ Այսպես շատ հետաքրքիր, այո, ինդիվիդուալ արդեն նաեւ յուրաքանչյուր ունի իր երկրպագուն, իր նաեւ հանդիսատեսը, իսկ բավականին դժվար է նաեւ տեխնիկապես երգել ավտոբուսի վրա։ Այն բաց է, պատկերացրեք, երբեմն օր է լինում, որ անձրև է լինում, օր է լինում, արևն է շատ ուժեղ լինում, բայց այդ ամեն ինչի մեջ թրծվելով, ասեմ, որ յուրատեսակ մենք վերջերս քննարկում ենք մասնագետներով, որ իրենք յուրատեսակ մթնոլորտի մեջ, այդ դժվարին աճել են շատ արագ, եւ քանի որ իրենք կատարողական արվեստի կրողներ են, ես կարծում եմ, որ յուրաքանչյուր կատարողական արվեստի կրողի համար նամանավանդ այս տարիքում պետք է նմանատիպ փորձություններ, որպես իրենք նաեւ աճեն, այսինքն ավելի ամրանը։ Չգիտեմ նկատել եք թե չէ, բայց Երևանը ամենաաղմկոտ քաղաքներից մեկն է դարձել, չգիտեմ ինչով է պայմանավորված, հատկապես այս սեզոնին, երբ արդեն մարդիկ ավելի շատ են դրսում լինում երեկոյան ժամերին, աղմուկը շատ է։ Ամենամեծ բարդությունը, որին բախվում եք երգելու ընթացքում, այս փորձառության ժամանակ։ Երգելու ընթացքում տեխնիկայի հետ է լինում խնդիրներ, բայց հաղթահարում ենք, այդ մեր մասնագիտությունն է, ու կարելի է ասել պատվով այդ ամեն ինչից դուրս են գալիս։ Ընդհանուր առմամբ այդ չի խանգարում մեզ ոչ մի բան, ելույթի ժամանակ մտնում ենք մեր աշխարհի մեջ, մեր ստեղծած այդ երաժշտական մշակույթի մեջ ու ապրում ենք այդ 2 ժամը, չենք էլ նկատում ոնց է անցնում այդ մի քանի երգերի ժամանակ։ Իդեպ ասեմ, որ շատ հետաքրքիր նաև նախագիծը մենք ավելի այլ թեկում տվեցինք եւ յուրաքանչյուր օր հստակ որոշված նաև դիմել ենք մարզեր, Երևան քաղաքի դպրոցներ, մշակութային կառույցներ, լինում են հյուրեր, այսինքն դպրոցների աշակերտներ, ուսանողներ, շատ են զանգերը վերջին շրջանում, չենք կարողանում բոլորին տեղավորել, որովհետեւ ընդամենը երկրորդ հարկում ունենք 30-35 տեղ, ներքևում առաջին հարկում ունենք մոտ մի 20 տեղ, ավելի շատ իհարկե գրավիչ է երկրորդ հարկում նստելը, բայց ես նաև առիթից օգտվելով ուզում եմ շնորհակալություն հայտնեմ բոլոր այն դպրոցներին, մշակութային կառույցներին, ովքեր որ այսպես շատ մեծ էնտուզիազմով գալիս են եւ մասնակցում են, եւ ներողություն եմ խնդրում նրանց, որոնց որ արդեն մերժում ենք եւ չենք հասցնում, իհարկե անվերջ չէ նախագիծը, բայց կարծում եմ, որ չգիտեմ, այն ձնագնդի նման աճեց եւ հետաքրքիր նաև կոլորիտ է մտցրել եւ նոր մշակույթ նաև քաղաքում։ Եվ քանի որ նշեցիք, որ ծրագիրն անվերջ չէ, բայց այնքան հետաքրքիր նախաձեռնություն է, որ ես անպայման ուզում եմ հարցնել, շարունակություն կունենա, թեկուզ 1 ամիս անց, չգիտեմ, 2 ամիս անց։ Տեսեք, չգիտեմ, քանի որ ծրագիրը իրենից կրում է նաև ֆինանսական որոշակի իհարկե գիտեք կողմ եւ այն աջակցությունը, որը որ լինում է, բնականաբար պետք է լինի շարունակաբար, այն մարդիկ, ովքեր որ շնորհակալ ենք իհարկե իրենց, այն մարդիկ, ովքեր որ ցանկացել են այն կառույցները, որոնք որ ցանկացել են մեզ աջակցել, այդ կառույցները եթե ցանկանան աջակցել հաջորդիվ, իհարկե այն կդառնա ավանդական եւ կարծում եմ, որ սա յուրատեսակ ոչ կոմերցիոն է նաև իդեպ
ավտոբուսը բացարձական վճար է, այդ ժամանակ յուրաքանչյուր մարդ կարող է բարձրանալ ավտոբուս եւ շրջել այդ պտույտը ունենալ։ Իդեպ, քանի որ պտույտը նաեւ միշտ, այսպես ասած, ավանդական նույն պտույտն է, մենք փոխում ենք միշտ երթուղին, լինում ենք տարբեր վարչական շրջաններ, մի պահ որոշեցինք նույնիսկ այցելել փակագծերը բացեմ Էջմիածին եւ Մասիս, բայց հասկացանք, որ տեխնիկական խնդիր կառաջանա եւ չգնացինք։ Իհարկե մարզերից շատ գրում են, որ եկեք այստեղ, բայց չենք կարող գնալ, քանի որ սիրո երգերով Երևանում է հենց խորագիրը եւ մենք Երևանում պետք է լինենք։ Եվ շատ հուսանք նախագիծը իսկապես շարունակական կլինի եւ եթե միայն ֆինանսական կողմն է, ապա կստացվի այնպես, որ այո, շարունակական լինի, որովհետեւ նախաձեռնությունը իսկապես շատ լավն է։ Եվ խոսեցինք հանդիսատեսի մասին, որն արդեն ձեռք եք բերել երկրպագուների մասին։ Ինչ հետաքրքիր պատմություններ կան այս առումով, այսպես կարող է զավեշտալի լինել, ինչ որ արտահայտություններ, ինչ որ չգիտեմ, կարծիքներ, սիրուն խոսքեր, որոնք ձեզ ասում են։ Շատ են ասում իրականում ու այդ թեկուզ եթե ինչ-որ խոչընդոտներ ա լինում, որը որ քիչ առաջ նշեցիք, ինչ-որ փոքրիկ իմպրովիզացիաներ ա լինում, օրինակ անցած անգամ ինչ-որ փոքր միջադեպ խոչընդոտ եղավ, երեխաները ովքեր որ եկել էին դպրոցի սաները, մերի հետ հավասար սկսեցին երգը երգել, շատ հետաքրքիր էր։ Երեխաներ են ու մի հատ երգ կա, Ինձիլայի Դեղնիեղ դանսը, երգեցի, մեկ էլ տեսա հավասար մի պուճուր երեխա հետս երգում է, ասաց որ խնդրեմ մի անգամ էլ կկատարես, ես էլ քո հետ երգեմ ու տեսա վերջից իմ հետ կրկն երգը հավասար երգում է։ Մեկ էլ Զազի Ժուվոն երգելուց տեսա մի հատ խումբ է գալիս աղջիկների ու կողքս շատ լավ երեխեք տաղանդավոր ֆրանսերեն իմացությամբ սկսեցին իմ հետ հավասար երգել, այդ էմոցիաները չեմ կարող ասեմ, ինչքան անկեղծ ու շատ լավն էին ու մի հատ պապիկ կա, որ բացման ժամանակվանից միշտ ասում են, որ գալիս է ու իմ անունն է տալիս, ասում են Մերի Իսմայելյանը եկել է, այդ պապիկը իմ շատ լավ, չգիտեմ, երկրպագուն է դարել ու իմ համար շատ կարևոր է այս փորձը, լիքը փորձ տվեց մեզ այս մի ամիսը, շնորհակալություն կազմակերպիչներին, մեր ղեկավարներին այս հնարավորությունը ընձեռնելու համար։ Իդեպ ծրագրի հետ կապված պետք է ասեմ, որ նաև մենք հատուկ ընտրում ենք այնպիսի ստեղծագործություններ, որոնք որ կոլորիտային են, որոնք որ ճաշակ են թելադրում եւ այլն, եւ սրա վերաբերյալ ունենք տասնյակ հազարավոր, այսպես ասած, երևի թե մեկնաբանություններ, շնորհակալություններ, որ ինչքան ճիշտ ու ճաշակով երաժշտություն եք նաև տալիս եւ լցնում քաղաքին եւ ասեմ, որ սիրում են մարդիկ, քանզի օրինական ուսանողներ, որոնք որ կատարում են ոչ միայն, այսինքն էստրադային, այլ նաև մեր կոմպոզիտորական ստեղծագործությունները, եւ սրանք եւս սիրվում են եւ ել եմ ասում, մեր օրինակ Facebook-յան էջում եւ տարբեր, այսինքն սոցիալական մեր էջերը, որոնք որ բացված են, այնտեղ ունենք տասնյակ 100,000-ներով եւ դիտումներ եւ նաեւ շատ մեծ արձագանքներ եւ ամեն օր հենց որ սկսում է ստարտը մենք փոքրիկ լայվ ենք ունենում, մարդիկ տեսնում ենք թե ինչպես են սպասում այդ լայվին եւ սկսում են նայել ու մեծանում է ինքը, շատ հետաքրքիր է, էլի, այսպես շատ ուրախ ենք նաեւ որ կարողանում ենք նաեւ ինչու ոչ փոխել նաեւ երաժշտական մտածողությունը մարդկանց այսօր արվեստի վերաբերյալ գիտենք բոլորս թե ինչպիսի թուր երաժշտական արվեստ վերաբերյալ ինչպիսի թուր կարծիքներ կան, ոչ մենք ունենք հանձինս այս գեղեցկուհիների եւ մեզ մոտ քոլեջում սովորում են շուրջ 700 ուսանողներ, նրանք բոլորը վաղվա ճաշակով արվեստի Շարլ Ազնավուր քոլեջում ճաշակով եւ բարձր իհարկե որակի արվեստի կրողներ են։ Շնորհակալություն ձեզ այս նախաձեռնության համար, վստահաբար այն շատ հետաքրքիր եւ վարգույն է ավելացնում մեր մայրաքաղաք Երևանում եւ ես ուզում եմ ձեզ նվիրել մեր գործընկեր Օջիջևանի գինու գործանի կողմից առաջարկվող Սափոր սպիտակ գինին, որը վստահ եմ նշելու եւ տոնելու շատ առիթներ կունենաք, լավագույն ընկերը կլինի ձեզ համար։ Շնորհակալ ենք, սա գործընկերներով իհարկե կխմենք, քանի որ իրենք անչափահասներ են, չի կարելի, բայց ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Աթիվի հեռուստաընկերությանը, մեր յուրաքանչյուր, մշակութային ցանկացած իրադարձությանը լուսաբանելու եւ մեր կողքին լինելու։ Ձեզ մաղթում եմ անխափան եթերներ եւ մեր լավ գործընկերոջը Սուրենին եւս ողջունում։ Բարևներ, այո, շնորհակալություն, սիրով լուսաբանում ենք եւ ձեզ մեծ հաջողություններ ենք մաղթում։ Իսկ հիմա մեր եթերում կլինի կարճատև դադար, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք առաջին ծրագիրը։